հարգելի հետևողներ, այս պահին առաջարկում ցույցել 44-օրյա պատերազմ զոհված Ժորա Սահակյանի հոր Վահի Սահակյանի հետ։ Պարոն Սահակյան, մենք ուղիղ ենթադրում ենք, չնայած որ արդեն հարգելի համար շեցիկա պատճառորն է հավաքվելու, խնդրեմ դուք ներկայացնեք ինչի համար եք այս պահին հավաքվել եւ պահանջը որը։ Ճիշտ ասած, այսօր շատ մեծ պահանջ մենք բանը դրական արդյունք մենք չենք սպասում ստեղ։ Ուղղակի ասենք, առաջին որ հավաքեցինք ստեղ, ասենք ամեն անգամ որ գալիս էինք, վարչության պետը Իվանյանը Յուրան մեզ դիմավորում էր, շատ մեծ սիրով դիմավորում էր, հարցազրույց էինք ունենում, գործընթացի մասին տեղեկություններ էինք իմանում ու հեռանում էինք։ Ու անընդհատ որպեսզի չիմանան էլի, թե մենք անկաջի հետևենք ցել էս ամեն ինչի, եւ այլ, այսօր նույն հաշվի առնելով որ այսօր հիշարժան օր է, այսօր ամսի 13-ն այն հայտարարությունից, որ արվել է Գերագույն գլխավոր ոչնչության կողմից, որ կարող է լինել նույն վիճակը առանց զոհերի եւ այլն, մենք ասեցինք որպես այսօր հիշարժան օր, այսօր կանք հավաքվենք ու մեր հարցերի պատասխանները ստանանք նույն Իվանյանից։ Եկանք հավաքվեցին ծնողներով, դատարանից եկանք, վարչական դատարանից եկե հավաքվել էինք ստեղ, մեր ծնողները երկու օր դատներ այսօր, եկանք հավաքվանք ստեղ ու ծնողներից երկուսը բարձրացավել է, որպես Իվանյանին դրավի են դերքև, ամենօրյա մեր տեղը, որտեղ որ հավաքվում է, Իվանյանը զբաղված եմ, ես չեմ կարա իշտեմ, ասինքն երրորդ հարկից, ինքը հարկ չհամարեց, որ իշտեր ներքև, Իվանյանը ընդամենը վարչության պետն է, նորից եմ կրկնում, մի մեջ շիշ կաչի, վարչության պետ, գնդապետ Իվանյանը, վարչության պետն է, որ մեր հարցերով ամբողջապես զբաղվում է, իսկ նախքան այսօրը, ինքը ամեն անգամ խոստանում էր, որ անաչար հարցակնություն ա գնալու, անաչար գործը պտի իր վերջնական ավարտին հասցվի, այսօր թե ինչ ա պատահել, թե ով ա իր վրա ազդեցությունն է ցել, իսկ մենք գիտենք, որ ով կարող ա հանձնարարական տված, որպեսզի այդ հարցը ծածկադպոց անի, թե ինչ անի, որ փակվի, մի ձևի այդ հարցը փակվի, մենք էլ որոշեցինք, որ սպասենք ստեղ, ավել ճիշտ մենք 24 ժամ ժամանակ տվեցինք, մինչև վաղը նույն ժամը, որ մեզ կոնկրետ մի բան ասեն, թե որևէ մեկին մեղադրանք առաջադրվել է, թե չէ, մեր հարցումը սա է, գոնե այն ոստիկաններին, գոնե այն մարդկանց, ովքեր ում արդեն առերեսումը կատարվել է, եւ այդ տղերքը արդեն իրանց մեղքը վերցրել էին իրանց վիզա, այո, մենք մեղավոր էինք, ծնողների խնդրել էին, որպեսզի ներողամիտ լինեն իրանց հանդեպ, գոնե այդ ոստիկաների դեմ որևէ մեղադրանք առաջադրվել է, թե չէ, այս հարցի պատասխանը ստանալով մենք պատրաստ ենք մինչև վաղը ստեղ նստելու, նստացույց անելու, եթե նորից իրանց հարցը չբավարարեց մեզ կամ որևէ հարցի պատասխան չստացանք, հետագայում մենք արդեն կդիմենք ավելի ծայրահեղ քայլերի, սրա համար մենք հավաքվել ենք այսօր վերջնական մի պատասխան ստանալու, ընդամենը Իվանյան կոչեցյալը պետք է իշտի մեզ մի պատասխան ասի, սպասում ենք իր պատասխանին, իր իշնելու, իր ինչ ասեմ, բարեհաճ լինելու, այս ձևով բնութագրեմ իր արարքը։ Հաշի առնելով մինչ այս պահը, հա, տեղի ունեցած գործընթացները, ինչ եք կարծում, հնարավոր է, որ պատասխանության ենթարկվեն։ Գիտե, նայ, ուրեմն ինչ է էլի կատարվում, փաստորեն մենք ծնողներս շատ լավ գիտեք, որ ստեղ որպես տուժող կողմ ենք ճանաչվել, մեզ ստեղ որպես տուժող կողմ 23-ին, սեպտեմբերի 23-ին, որպես տուժող կողմ ոստիկանների կողմից բռնի ուժով, բռնի ուժ կիրառված, որպես մենք տուժող կողմ ենք ճանաչվել, վարչական դատարանում որպես պատասխանող կողմ ենք, ասինքն որպեսզի նրանք կոմպենսացնեին մեր բանը, մեր հարցը ընդդեմ իրանց, նրանք մեզ են վարչական դատարանով ուզեցել տուժի ենթարկել, մենք պարտաճանաչ գնում ենք մեր դատերին, ես ինչ եմ ասում, ուրեմն այդ սրիկա կարմիր բերետավորի չափ, մի բերետավորի չափ, մի ծնողը չկա, որ իր ամենասրբագույնին ինքը տվել է այս երկրի համար, միթե այս ծնողներից որևէ մեկս այդ մի կարմիր բերետավորի չափ չկա, մենք գնում ենք մեր դատերին, թող նորից եմ ասում, ասե գիտեք ինչ, այո, մեղադրանք առաջադրել ենք, կամ այդ ոստիկանը գա, գիտես ինչ, մասսայական մեր ծնողների մոտ ներողություն խնդրվի, ասի սխալ եմ արել, ձեր տղոշում էլի, եւ ինչ չեմ անեմ, ինչ կասի ինքը մեզ, գուցե այդ տվյալ ծնողը ներողամիտ լինի եւ դատարանի խնդրի, որպեսզի գործը կարճվի, բայց այսքան արհամարական, այսքան արհամարվեցինք մենք այս երկրում, հա, այս դրա համար ենք մենք վարվում, հասկանում ես, մի ոստիկանի չափ, մի ծնողը չկա, որ մեզ վարչական տուժի են ենթարկում, բայց նրանց ոչ մի մեղադրանք չեն առաջադրում,
Այս է մեզ բուզող հարցը, ու մենք նորից եմ ասեմ, սպասելու ենք մինչև հարցին վերջնական մեզ պատասխան տան։ Չէ, ուրեմն դիմելու ենք ավելի ծայրահեղ քայլերի։ Մենք շատ կուլտուրական ձևի այսօր այս գործողությունն ենք անում։ Հետագայում կմտածենք ինչ պետք է անենք, մեր հետագա քայլերը կորոշենք ինչ պետք է անենք հետագա քայլերը։ Շնորհակալություն, շնորհակալություն։